Հեկավարության հետ կոնֆլիկտի պատճառով այժմ ընտանիքիս հետ ապրում եմ Եվրոպայում։ Բայց իմ մասին պատմելու համար չեմ ստեղծել այս DVD-ն։ Սա իմ վերլուծությունն է։ Ուզում եմ ներկայացնել իմ տեղեկությունների հիմնված մտքերս Հայաստանում կատարված որոշ իրադարձությունների մասին։ 91 թվականին, երբ վերջնականապես տեղափոխվեցի Հայաստան, մեր հիմնարկը միամիտ անտեղյակների գրասենյակի էր նմանվում։ Ոչ ոք բացի նախկին ու ներկա ղեկավարից ու մի բաժնի պետից չգիտեին, թե երկրում ինչ է կատարվում։ Այսինքն գիտեին, որ Ղարաբաղյան շարժումը հաղթել է, բայց չգիտեին, թե ովքեր էին այդ շարժման ղեկավարները։ Իսկ նրանցից երեքը շատ լավ հայտնի էին միութենական կագեբեին։ 99-ից անձնական դոսյեները տեղափոխվեցին Մոսկվա։ Այդ երեքից մեկի մասին ես լսել էի մի քանի տարի առաջ, երբ աշխատում էի Իսրայելում։ Մեզ տեղյակ պահեցին, որ Հայաստանից ոմն Լևոն Տեր Պետրոսյան իր կնոջ ու անչափահաս որդու հետ դիմել էր Իսրայել բնակություն տեղափոխվելու համար։ Չնայած նրա կնոջ անազգանուն էր Լյուդմիլա Տեր Պետրոսյան, նա եղել էր Լենինգրադի հրեական համայնքի անդամ, իսկ Մորքերին ղեկավարել էր Ռուսաստանի հրեական համայնքը, ընտանիքը մի քանի անգամ մերժում էր ստացել։ Իսկ Լևոն Տեր Պետրոսյանի առջև պայման էր դրվել, կամ նա պետք է համագործակցեր պետական անվտանգության հետ, կամ էլ պրոբլեմներ կունենար։ Տեր Պետրոսյանը որոշել էր համագործակցել։ Անցան տարիներ, եւ հաջորդ անգամ 1988-ին լսեցին նրա անունը, որ նա միտինգների է մասնակցում ու ելույթ է ունենում։ Խորհրդային միությունը այդ ժամանակ թուլացած էր, բայց այնքան թույլ չէր, որ մեր հիմնարկը կորցներ վերահսկողությունը իրավիճակի վրա։ Ու քանի որ ես միության ներքին հարցերով չէի զբաղվում, կոլեգաներից հետաքրքրվեցի, թե դա այն նույն Լևոն Տեր Պետրոսյանը չէ։ Պարզվեց այո։ Ինձ սկսեցին հաճախ ուղարկել Հայաստան իրավիճակների մասին պատկերացում ճշգրտելու համար։ Ես նույնիսկ մասնակցում էի միտինգներին ու նաև փորձում էի հասկանալ, թե իրականում ինչ է տեղի ունենում, որ հայ ժողովրդի պայքարն արդար էր, որևէ կասկած չունեի և դա գրված էր իմ զեկուցագրով։ Բայց որն էր Լևոն Տեր Պետրոսյանի դերը, դեռ պետք է ճշտեի։ 88-ի ամռանը իմ ամենաերկար գործողունն էր և ստացվեց ամենաարդյունավետը։ Միտինգներից մեկից հետո, երբ Ղարաբաղ կոմիտեի անդամները մոտակա սրճարանում սուրճ էին խմում, տեսա իմ հին ծանոթներից մեկին։ Դա Թել Ավիվի մեր դեսպանատան պահպանության պահակախմբից էր, իհարկե նաև Մասադի գործակալ։ Նա դիմացի մայթին էր, տաքսի մեջ նստած, տեխնիկական մասը բաց թողնելով, ի մեջբերում անեմ, երկու օր անց գրված իմ զեկուցագրից. Հայաստանում Մասադն է աշխատում, նրանք ուզում են, որ ժողովրդին ղեկավար Լևոն Տեր Պետրոսյանը, Մասադը կարծում է, որ այդ դեպքում հնարավոր կլինի կառավարել ժողովրդական շարժումը։ 88-ին ես ինձ էլ չէի հասկանում, թե հրյաների ինչին է պետք Ղարաբաղի հարցին ուղղակի խառնվելը։ Ամեն ինչ հասկանալ դարձա որոշ ժամանակ անց։ Տեր Պետրոսյանը պարանոցի ինչ-որ հիվանդություն ուներ, առանց որևէ պրոբլեմի նա ֆրանսիական վիզա ստացավ, բուժման համար փող էր հայտնվեցին։ Լևոն Տեր Պետրոսյանին հետևելու համար մեր սպաներն էլ մեկնեցին Ֆրանսիա ու մի շաբաթում ամեն ինչ պարզեցին։ Իսրայելի հատուկ ծառայությունը, Մասադը ոչ իր խաղներ խաղում, ոչ էլ Թուրքիայի։ Նրանց հանձնարարություն իջեցրել էր British Petroleum-ը, Անգլիայի հրյաների ձեռքում հայտնվել էր 85-ին Գարբաչովի հանձնարարությամբ Կասպիցի համալի երկնաբանական փորձաքննության եզրակացությունը, այն նավթի և գազի հաստատված պաշարներ Ղազախստանում, Ադրբեջանի և Թուրքմենստանում։ Հրյաներին պետք չէր նավթի ճանապարհի պրոբլեմ ունենալ, դրա համար էլ նրանք ամեն ինչ արեցին, որպեսզի Հայաստանում իշխանության գա Լևոն Տեր Պետրոսյանը։ Այդ մասին գիտեին մոսկովյան կագեբեն ու մի քանի հոգել Հայաստանում։ Առանց մանրամասների այդ պատմությունը տվվեց նաև հայկական մամուլում։ Կարծում եմ հասկացաք, թե ում հրամանով գնդակահարվեց պետ անվտանգության նախկին պետ Մարիուս Յուզվաշյանը։ 94-ին անգլիացիների ջանքերով ստորագրվեց նավթային կոնցեսիում ստեղծելու պայմանագիրը, որ ադրբեջանցիներին մեծ օգուտներ էր խոստանում,
եթե կառուցվեր ապահով նավթատար խողովը։ Ապահովության համար անհրաժեշտ էր շտապ կարգավորել Ղարաբաղի հարցը։ Այս հարցում վճռական դերը տրվում էր Լևոն Տեր Պետրոսյանին։ Ռիալ 7-8 տարի էր պետք խողովակ կառուցելու համար, և Տեր Պետրոսյանին ոչ-ոք չէր շտապեցնում։ Բայց նա լուրջ պրոբլեմ ունեցավ 96-ի ընտրություններում։ Մոտավորապես 1 տարի պահանջվեց, որպեսզի երկրորդ անգամ ընտրված Տեր Պետրոսյանը ուժեղանա և կարողանա իր խոսքն անցկացնել խաղաղություն կնքելու հարցը։ Հրյաները հենց այդ ժամանակն էլ նախատեսել էին, բայց նորից պրոբլեմ առաջացավ։ 98-ի սկզբին Հայաստանում հեղաշրջում իրականացվեց Վազգեն Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ։ Այդ ժամանակ նավթային արքաները պարզ տեսան, որ հարցը չի լուծվելու։ Ռոբերտ Քոչարյան նախագահ էր, պարզ էր, նրանից հետո նախագահ էր դառնալու Վազգեն Սարգսյանը, իսկ ադրբեջանցիները պահանջում էին, որ Ղարաբաղը ստանան և նավթային եկամուտները։ Հրեաների առաջ նույն խնդիրն էր, որը նրանք լուծում են 70-ական թվականներին, երբ ֆիզիկապես ոչնչացնում էին Արաֆատի կողմնակիցներին։ Կոնկրետ Արաֆատին նրանք ձեռք չտվեցին, որովհետև դա անօգուտ էր։ Կարևոր մարդիկ նրանք էին, որոնք ջոկատներին հրամաններ էին արձակում։ Նույն ձևով Հայաստանում անիմաստ էր սպանել Ռոբերտ Քոչարյանին, որովհետև իրական ուժը Վազգեն Սարգսյանն էր։ Փաստորեն իր ուժեղ լինելու պատճառով էր Վազգեն Սարգսյանը նավթի մագնատների կողմից դատապարտվել մահվան։ Առանց Վազգեն Սարգսյանի Քոչարյանը հեշտ էր հեռացնել։ Նորից կլինեին արտահերտ կնտրություններ և կընտրվեր Լևոն Տեր Պետրոսյանը, արդեն խանգարող ոչինչ չէր մնա, եթե ֆիզիկական հաշվի արդարի գործը Մասադը վերցներ իր վրա, հաստատ կաներ պրոֆեսիոնալ ու առանց հետքեր թողնելու։ Բայց հրյաները սխալվեցին, շատ վստահելով Տեր Պետրոսյանին։ Տեր Պետրոսյանը Վանոյին, Վանոն էլ իր բանդայի պարագլուխ Արմեն Տեր Սահակյանին։ Դեռ մինչև հեղաշրջումը 98-ի հունվարի 29-ին Տեր Սահակյանը հարբած վիճակում սպառնացել էր, որ շուտով իրենք Վազգենի հարցերը կլուծեն։ Հենց նույն օրն էլ Տեր Սահակյանը ձերբակալվեց։ Հանուս Սիրադեղյանը պատգամավորական անձեռնմխելիություն ուներ։ Նրան հնարավոր չէր ձերբակալել։ Մինչև խորհրդարանը համաձայնություն կտար, Վանոն հայտարարեց, որ Վազգենից շուտով միայն կամուֆլյաժը կմնա։ Վազգեն Սարգսյանի սպանելու գործը հանձնարարվեց Նայիրի Հունանյանին, որն իրենց համար օտար մարդ չէր։ 98-ի հոկտեմբերի 27-ից դեռ մի քանի տարի առաջ նրան ընդունում էին նախագահի աշխատակազմում, որտեղ նրան հյուրընկալում էին մամուլի քարտուղար Լևոն Զուրաբյանը և խորհրդական Վահագն Խաչատրյանը, ինչպես պանել Նայիրի Հունանյանին սովորեցրեցին Թուրքիայում։ Իսկ արդեն հոկտեմբերի 27-ին նախորդ շրջանում Նայիրի Հունանյանը ակտիվ շփումներ ունեցավ Խորհրդ իշխանության թերթի խմբագիր Շողեր Մաթևոսյանի և ՀՀՇ վարչության անդամ Արամ Մանուկյանի հետ։ Այդ բոլոր մանրամասնությունները կան քրեական գործի նյութերում։ Մնացածը դուք տեսել եք ու գիտեք։ Ես կարող եմ ավելացնել իմ իմացածը։ Հենց հոկտեմբերի 27-ին Հանոս Սիրադեղյանը իր համար պահեստային տարբերակ էր պատրաստել այն դեպքի համար, եթե մտահղացումը տապալվեր։ Սպանությունից հետո նա մտել էր Ֆրանսիայի դեսպանատուն, ասել էր, որ դա դաշնակներն են կազմակերպել, հնարավոր է իրենց էլ սպանել և քաղաքական ապաստան էր խնդրել։ Ֆրանսիացիները մերժել էին։ Ինչու ընտրվեց հենց հոկտեմբերի 27-ը, որովհետև այդ օրը Երևանում Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության բարձրաստիճան պաշտոնյա Սթրոփ Թալբոթը պետք է բանակցություններ վարեր Ղարաբաղի հարցով, և հոկտեմբերի 27-ի կազմակերպիչները մտածել էին, որ դա լավ առիթ է հանցագործության հետաքննությունը կեղծ հետքերով տանելու համար, քանի որ հայտնի էր, որ Վազգեն Սարգսյանը վայելում է Ռուսաստանի քաղաքական ու ռազմական վերնախավի աջակցություն։ Նրանից բացի ևս մի շատ կարևոր բան եմ ուզում ասել։ Երևի բոլորը գիտեք, որ հոկտեմբերի 27-ի երեկոյան Պաշտպանության նախարարությունում բազմամարդ հավաք էր, բացի նախարարության ղեկավարներից, գեներալներից ու Վազգեն Սարգսյանի ընկերներից, այնտեղ կարողացել էին մտնել նաև բոլոր թվարկածս մարդիկ, որոնք պարբերաբար հանդիպում էին Նայիրի Հունանյանի հետ, դրանց թվում էր Վանո Սիրադեղյանը։ Բոլորը գիտեք նաև,
որ ուշ երեկոյան մի քանի հոգյանոց պատվիրակություն գնաց նախագահի նստավայր Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպելու և պահանջներ ներկայացնելու